Ձեր պահանջը արդեն հստակ է, բայց ակնկալիքները անորոշ են, հաշվի առնելով նախորդ փորձը դարձյալ դատախազության մոտ, ակցիա, ընդունելություն։ Այս պահին ինչ ակնկալիքով եք այստեղ, որ ինչ կփոխվի։ Ակնկալիքը նախ ներկայանամ Սերգո Գալստյան, անմահացած Լևոն Գալստյանի հորեղբայրն եմ, նույն կարգավիճակ, ինչպես որ մեր Արսենն է, այն կարգավիճակ հորեղբայր։ Ասեմ ինչի համար դատախազության դիմաց, որովհետև որ այս օրենսդիր մարմինների գլուխը դատախազությունն է, ճիշտ է։ Դրա համար է մեր ակցիան խաղաղ է, թող ոչ մեկ չփորձեն, ասենք հրահրեն կամ ինչ-որ մեկին ուղղորդեն, առաջնահերթ այն վիճակում, որ Արսեն Ղուկասյանի առողջական վիճակը ու իր համապատասխան այդ վիրահատությունները, սրտի հետ կապված ամեն մի այդ ստենդավորումն է, բաց վիրահատությունն է, արգելք է հանդիսանում ապօրինի կալանքի համար։ Ասենք, եթե մի մարդ ուզում է գնա դատի ու լսի Մասիս Մելքոնյանն է այդ դատավորը, կարար էլ դատարանի դահլիճում չհավաքվեն, իմանան, որ միանգամից կալանք է արձանագրվելու։ Ով դեմ է իրականությանը, այս ներկայիս իշխանությանը, պարտված, ասենք 5 տարի է, ասենք այս ամեն ինչը ընթացքի մեջ է ու հայ ժողովուրդը տեսնում է այս ամեն ինչը։ Մի դավաճան հրապարակավ չեն բերել, չեն դատել, այսօր դատում են այն մարդկանց, ովքեր 20 թվականից եղել են Արցախում, որոնողական փրկարարական աշխատանքներում, ամեն ինչը մասունքները հատ առ հատ սրբորեն արած ուղարկած Հայաստանի Հանրապետություն, այդ ամեն ինչը ստեղ քանդած, տարբեր ռեֆրիժերատորներում, տարբեր մարզերում պահված, ասենք, ու ԴՆԹ-ները պղծած, սենց ասեմ, այս ներկայիս իշխանությունները, ամեն մեկը իր հերթին գալիս է պատասխանատվության ժամը, փոխում եմ պաշտոնավարման, ով որ այդ ամեն ինչը պիտի պատասխանատվություն կա։ Բայց ծնողներից ինչ են ուզում, ինչ խուլիգանություն արե Արսեն Ղուկասյանը։ Արսեն Ղուկասյանը նախապես իր ծննդի օրը, որը ամենադաժան օրն է, սեպտեմբերի 27-ը, որը մարդը իրազեկել է պետական մարմիններին, պաշտպանության նախարարությանն ենք տվել մենք մեր երեխեքին։ Մարդը իրավացիորեն ասել է, որ էս ինչ օր ասել են կգաք, կհանդիպեք։ Գալիս է սույն օրը, մարդիկ սկսում են արհամարանքով վերաբերվել։ 5 տարի արհամարեն են մարդկանց, ովքեր պայքարում են։ Ու հետո այս հանրությունը թող մի հատ գիտակցի Արսեն Ղուկասյանի կարգավիճակը։ Ու ֆեյք սայթերին ես մաղթում եմ, լիարժեք ցանկանում եմ, ինչը որ վերապրում է Արսեն Ղուկասյանը, ցանկանում եմ լիովին ֆեյք սայթերը հովանավորները, ովքեր որ գրում ու վարկաբեկում են Արսեն Ղուկասյանին։ Արսեն Ղուկասյանը պատերազմի ընթացքում կորցրել է իր եղբորը։ Իրա կալանավորման օրը 5 տարի առաջ վերջին անգամ տեսել է իր նահատակված եղբոր որդուն, որը հիմի անհայտ է։ Ոչ ԴՆԹ կա, ոչ գերիների ցուցակում կա։ Ինչ անի մարդը, չպայքարի այդ երեխու համար։ Ինքը ոնց կարա գնա խնկարկի իր աղբոր շիրիմին, որ, ասենք, նստի տունը սպասի, տենան ինչ են անում այս պետությունը։ Տենում եք այս պետության ստերը, տենում եք այս պետության փնթի կարգավիճակը։ Հիմնավորեմ, ինչ որ հանձնաժողով են կազմակերպում, որը որ որոշում էր համ քառօրյա, համ 44-օրյա պատերազմը։ Նույն Անդրանիկ Քոչարյանը էֆիրով խոսում է, երկու օր եղել Արցախում ինքը։ Համաձայն ենք, բայց երկու օրվա Արցախում գտնված ու 10 ամիս հետ պատերազմյան շրջանում գտնված մարդկանցից, եթե ոչ մի բան չեն համագործակցում, նյութ չունեն, իրանք երկու օրում ոնց հասկացան այդ հանձնաժողովը կազմակերպես կամ նույն ՊՆ-ի դիմաց, նույն Անդրանիկ Քոչարյանն ասում էր, որ այնտեղ ջունգլիներ ա, ոչ մի ծնող չեն մտնում։ Հիմա ես իրան կարամ որակավորեմ, որ ինքը ջունգլի Անդոն ա, ոչ թե Անդրանիկ Քոչարյանը։ Պարոն Գալստյան, 44-օրյա պատերազմի զեկույցից խոսեցիք, այդ զեկույցն ի վերջո հայտնվեց Ազգային ժողովի արխիվում։ Ըստ ձեզ ինչու, ինչից խուսափեցին, ում համար էր Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան բանավեճը, եթե ի վերջո դա հայտնվելու էր արխիվում։ Ես անկեղծ ասեմ ձեզ, հիմա նայեք, ասենք ներկայիս, ասենք բոլորը գցում են նախկինների վրա։ Ես մի բան ասեմ, ես անկուսակցական մարդ եմ։ Իմ կուսակցությունը մեր նահատակ տղաներն են։ Իմ պայքարը արդարությունն է, խոսքի ազատության ճիշտ դրսևորումը Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ես ձեզ ասեմ, եթե ղեկավար անձը, եթե այսօրվա Հայաստանի Հանրապետության 18 թվականից նստած ա եղել ղեկին այդ անձինք, բնականաբար ինչը պիտի հրապարակեն։ Իրանց տված կիքսերը, իրանց հայրենիք վաճառքը, ինչը պիտի իրանք ցույց տան մեզ։ Ասեք 5 տարվա մեջ, որպես դուք լրատվամիջոցներ ամենտեղ այցելել եք, մի տեղ տեսել եք ինչ որ մեկին բերեն դատական իրավիճակ, ասեն սա դավաճանն է։ Այսօրվա մեր խաղաղ ակցիայից հետո հիմի դատ ա գնալու նույն ձևի մեր երեխեքին, որ ասեք իմ եղբորս որդին ա, Արսենի եղբոր որդին ա, այս 4 տարի ա դատական պրոցես ա գնում։ Ինչ փուլում է այդ դատական պրոցեսը։ Պետք է 18 տարի են այդ նույն անձին ասել, բայց այդ մի սպայով էլ չի, չէ, մի ծախքով գարուն չի գալ, այդ սպան վերադաս ա ունեցել։ Ոնց ա լինում, որ ասենք մենք մեր խոսքի ազատությունից զրկվում ենք, մենք միանգամից կալանավոր ենք, հանցագործ ենք, խուլիգան ենք, ու այդ ընթացքում ասենք լինում է, որ ասենք այդ նույն անձիկ կարող են հանգիստ հատեն Հայաստանի Հանրապետության սահմանն ու գնան գլխավոր այդ հրամանատարները, այդ էլիտան, ովքեր որ պատասխանատու են թե հարավային թևի, թե հյուսիսային թևի այդ զորքերին։ Ով կարա ինձ բացատրի։ Արսեն Ղուկասյանի հանցանքը ո՞րն է, որ մարդը Արցախում այդ ընթացքում 20 թվից հետո, նոյեմբերից, դադարից հետո, որ այդ մարդը երկու հատ իֆակ ընդե է տարել։ Մեր ներկայությամբ է տարի։ Դրանից հետո Արսենի սրտին ապարատ է դրած։ Այդ նույն օրը, նույն ոստիկանը, որ գրում է, ինքը ինչ խղճով է հաց ուտում կամ իր երեխու աչքերի մեջ նայում։ Ինչ ձև ինքը ոստիկանն է, չէ՞ ռազմական, որ ասենք անկանոն, սխալ, դավաճանություն, չգիտեմ ինչ անելու համար կանխեն, չէ՞, այդ ամեն ինչը, ոչ թե կանխեն նույն ձևի զոհված, անհետ կորած, ասենք ծնողին ի՞նչն է բրդելը։ Ես բոլորիդ պարզ ասում եմ, այդ օրը խաղաղ ակցիա էլի տեղի ունեցել, կանգնել ենք տարբեր ԿՊՊ-ներում։ Մեզ զանգ եկավ, ասացի, որ ծնողներին այդ ներքևի ԿՊՊ-ներում գցե տշում են։ Բնականաբար մենք մինչև իջել ենք ներքև, արդեն հրմշտոց ա եղել։ Արսենին տենում եք բոլոր, դե ամրակազմ տղամարդ է ու ոտքի հետ խնդիր ունի այդ մարդը։ Ասեք, այդ մարդը ձեռնափայտ է հանում, վատ էն ա, որ ասում են արմատուրա է։ Եթե արմատուրա է, մտցնեք Արսենի համապատասխան տեղը, իսկ եթե ձեռնափայտ է, ովքեր որ գրում են ու վարկաբեկում են, իրանց համապատասխան տեղը։ Մեր ակցիան խաղաղ է, մենք ուզում ենք արդարադատություն, մենք ուզում ենք ամեն ինչ լինի ճիշտ հիմքերի վրա։ Նայեք, ձեր այստեղ գալու ակցիայից առաջ նախօրեին, կարծեմ, գրառում էիք կատարել լռեցնելու ճնշումների մասին, ձեր խոսքում էլ թեև անդրադարձաք, ամեն դեպքում, օրինակ, ինչից են վախենում իրենք ձեզ հետ շփումներից կամ ձեր խոսքը ինչու են ուզում այսպես լռեցնել, ինչով եք խանգարում իրենց, եթե պահանջում եք, ձեր պահանջն արդար է, ինչ մտահոգություն, ինչ մտավախություն ունեն, պատասխաններ չունեն, ի վիճակի չեն, խաղաղության գործընթացին եք խանգարում։ Ինչ խաղաղության գործընթաց։ Ինձ ով կարա բացատրի, ինչ խաղաղության գործընթաց, եթե Հայաստանի Հանրապետության ոչ մի դիրքերում մեր դրոշը չկա դրված։ Հասարակ մի հատ ինչ խաղաղության մասին է խոսքը գնում, եթե քո սուվերեն տարածքում դու քո եռագույնը չես կարող ծածանես։ Եռագույնը մենակ Եռաբլուրում է ծածանվում բավականին։ Խոսքի ազատությունն է, որ ասենք մենք 21 թվականից հետապնդման մեջ ենք, դատական պրոցեսների մեջ ենք, ասեմ պետական այրերը սիրուն նստել են փափուկ աթոռներին, թող ինձ ների Աստված, ես չեմ դատավորում, բայց որոշ ծնողներին կարացել են երկու գրոշով ինչ որ մի հատ պաշտոնավարման դիրք տալով, ասենք մարդկանց ոնց ասած առ ու ծախ է գնում։ Հայրենիքի առ ու ծախ է գնում, անգամ ներսում։ Մեզ լռեցնելը դա է, ով որ հակա է այս իշխանությանը, իրականությունը գիտի։ Հիմա ասեք, ով պիտի Արցախում լինես, չէ՞ որ ընդեի համուհոտը տենաս։ Պետք է ընդել լինես, որ հասկանաս, ասենք ես անձամբ փառք Աստծո, ասենք այնպես չի որ նոր ի հայտ եմ եկել։ Ասենք մենք կռացած թուրքի դեմը մեր սուրբ մասունքներն ենք հավաքել բերել ու այդ մասունքները գալի ստեղ էլ է մասնատվում ու ասենք այդ աշխատանքներն է շատ բարդ։ Այդ աշխատանքները ինչքան պիտի դու քեզ կուլ տաս, որ չոքաս թշնամու դեմ այդ մասունքը հավաքես։ Գա հասնի տարբեր տեղեր ու այս ժողովրդին ժամանակ տանեն ու սկսեն, ասենք կոպիտ ասած, ծորկել, որ ասենք այս մարդիկ վсё, արանքից պարակտեն։ Մի դուք բոլորդ գիտեք, որ Արսեն Ղուկասյանը միշտ չի եղել, որ ասենք ինչ-որ մեկի կողմնակիցն է եղել։ Ինքը եղել է անկուսակցական, ինքը հոպար է, ինքը մանա գալի իր նահատակ եղբոր որդուն։ Այդ մարդը եղել է Արցախում, այդ մարդը իր կյանքը, իր ամեն ինչ ուրանալով իր ընտանիքը կտրվել կպել այդ երեխու որոնողական աշխատանքներին։ Այդ մարդը իր երեխուց լուր է ուզում։ Այդ մարդը ոչ պաշտոն է ուզում, ոչ փող։ Ուղղակի լիքը հանրություն, լիքը անիմաստ ծախված ծնողներ ցեխ են շպրտում Արսենի վրա ու իրանց համար միակ խոսացողը Արսենն է, լռեցնելու համար այսօրվա դրությամբ։ Թղթերը կա բժշկական, ամեն ինչը կա։ Ու մի հատ է կամ Ասիս Մելքոնյան, որը որոշում է կայացնում, վсё, որ մեր բոլոր, ասենք, քաղբանտարկյալ ծնողներ ունենք։ Ով այդ դատավորը, որ պետք է որոշի ինչ հանցանք պետք է անի այդ ծնողը, Արա Ռոստոմյանը կլինի, Գարի Գալեյանը կլինի, բոլորն էլ ծնողներ են։ Դու ով ես, որ դու այդ մարդուն զրկես քո երեխու շիրիմը խնկարկելու։ Ով ես դու։ Ինչ ես ուտում դու։ Ուր է գնում այս մեր պետությունը, ուր է այս ազգի թասիբ նամուսը, ուր է։ Ես էլ եմ ասում, մենք ունեցել ենք ղեկավարներ Լևոն Տեր-Պետրոսյանով, Ռոբերտ Քոչարյանով, Սերժ Սարգսյանով, ովքեր իրականում հաղթած ղեկավար են եղել հայ ազգը, թե հանրապետությունում, թե հանրապետությունից դուրս եղել են հստակ հայ հպարտ քայլող մարդիկ։ Իսկ այսօր անողնաշար է հայ ազգը։ Մենք ներսում ենք, եթե դրսից հյուրեր են գալի խոսացնում, զգում ես, որ լյուբոյ գտնվող սփյուռքում կլինի, որտեղ ասես կլինի այդ հայը, իրան զգում է ճնշված։ Որտեղ տենում է, որ ստե խոսքի ազատություն չկա։ Ով չի թելում այսօրվա իշխանության, այսօրվա ղեկին նստածների թելը, ուրեմն ինքը պետք է Ես չեմ վախում, ասում եմ, Նիկոլին ես չեմ ընդունում, ասեմ ինչի համար, ստի վրա ոչ մեկ չի կառուցելու այս պետությունը։ Ինչքան պիտի խաբենք, դե որ տեսա, բոլորիս աչքի դեմն Արարատ սարը, թող գան մեր աչքերն ու լեզուները կտրեն։ Թող ասեն ձերը չի, ոնց մերը չի։ Այդ արյան, այդ Արարատի կանչը, այդ սարի կանչը բոլորի երակների մեջ է։ Մենք ամեն Աստծո ելնելուց, լվացվելուց տենում ենք այդ սարը։ Ինչն են ուզում, ինչն են ուզում, հայ գենի մեջ չի կարա մեռնի ամեն ինչը։ Հայ ունի գեն, հայը ունի նամուս, հայ ունի թասիբ։ Իսկ ովքեր ոչ մեկ չի կարա, Գարեգին Ջուշտերն ասում է, չէ, խավար գիշերից հետո գալու է լուսաբացը։ Ինչ է լինի, հիմա մենք խավար գիշերի մեջ ենք։ Լուսաբացը գալու է, հիմի մեկը թող ինձ հիմնավորի, ասի Արսեն Ղուկասյանին էս խուլիգացուն։ Ես էլ եմ խուլիգան, ես էլ եմ ներկա եղել։ Ես չեմ հրաժարվում, ես էլ եմ խուլիգան, ես էլ եմ այդտեղ մասնակից եղել։ Բայց խուլիգանը, երբ որ դու տենաս գաս, հաստես այդ կապեպը, տենաս այդ ծնողին գետին են գցե, ինչ պետք է անես, հանգիստ կայնես, պրոստը զուտ, ասես դավայ, բանը, ծեծեք էս ծնողին, ինձի հանկարծ մատով չկպնեք։ Ինչ անենք, ասենք էլ ոչ մի ծնող առողջական չունի, առողջություն չունի։ Ծնողներ կան մահացել են։ Ինչ անենք, լռենք, ինչին հանուն ինչի լռենք։ Մենք էլ ենք չէ՞ մի օր գնալու երկինք։ Ինչ անենք, նստենք հանգիստ, սպասենք, տենանք ինչքան է խաբում, ինչքան ձգին ժամանակ, սենց չի կարա շարունակվի։ Դրա համար մեր կոշնա, մեր ծնողներ կան, շատ մարդիկ կան ի վիճակի չեն, առողջություն էլ չունեն, որ այսօր գան ներկա գտնեն, շատ մարդ կա, ցանկանում է գա, բայց հոգնել է այս ազգը ստից, ասում են հա գնանք, գանք, ասում են ի վիճակի չեն։ Շատ մարդիկ կան պատրաստվում են այսօրվա այդ նույն դատավարությանը, որը պետքա լինի մեր երեխեքին տարած թուրքի բերան տված անհիմն, թուրքի բերան տված այդ սպայի դատավարությունը։ Ով այն դատում, սովորական փոքր սպաներ, ոչ լուրջ ղեկավար անձիկ, ովքեր որ ասենք մարտը վարել են, մարտը կազմակերպել են, հրահանգները տվել են։ Մենք էլ Արցախում ենք եղել, նույն ձև է, ասենք մեր երեխուց 3 կիլոմետր ենք հեռու եղել։ Բայց ասենք ես չեմ եղել, ասենք որպես զինվորական, ես որպես հոպար, որպես իմ այրան կանչով ես գնացել եմ Արցախ, մեր երեխու հետևից, բայց ես բայևիկ չէի։ Ձեզ այսօրվա ձեր ակցիան որևէ արդյունք կտա։ Չի կարա չտա։ Եթե մենք Հայաստանի Հանրապետությունում ենք, Թուրքիայի վիլայեթում չենք, ուրեմն պետք է տա։ Ուրեմն մարդիկ պետք է հասկանան, հա գրառումով ուղարկում ես, բայց այդ թուղթը երբ պատասխան կունենա, ինչ կանի, դա ոչ մեկս չենք կարող ասենք։ Ավելի լավ չի մենք մեր ձայնը բարձրացնենք, ինչքան է որ ձայնի ազատությունը։ Հիմա կտենաք այս եթերից հետո։ Եթե Արզենին կարձակեն, մինչև երեկո դատ կնշանակեն, թեկուզ տնային կալանք կտան, դուք հասկանում եք Արսենի մայրիկի կարգավիճակը։ Կորցրել է որդուն, կորցրել է թոռանը, չգիտի ինչ կարգավիճակում է, X-ը անհայտը ամենավատ կարգավիճակն է։ Մենք էլի Եռաբլուրում տեղ ունենք, ես գիշերը, ամեն գիշեր եմ գնում։ Էլի գնում, խնկարկում ես, դու քեզ մեղավոր զգալով։ Հիմա Արսենը ոնց կարա այդ իր աղբոր շիրիմին խնկարկի, երբ որ ինքը, ասենք, չի կարում այսքան պայքարից հետո ինչ որ մի փոքր լուր ունենա։ Ինձ եթե կարաք բացատրեք, ասեմ հա, ասենք մենք այս ակցիան կազմակերպել ենք նրա համար, որպեսզի հանրությունը հասկանա, որ Արսեն Ղուկասյանը հանցագործ չի։ Արսեն Ղուկասյանը պայքարում է իր նահատակ եղբոր որդու համար։ Արսեն Ղուկասյանը ոչ պաշտոն ա ուզում, ոչ փող ա ուզում։ Շատ մարդիկ կա, որ ցեխ են շպրտում, ֆեյք սայթեր հովանավորները թուրքեր են, ովքեր որ միշտ ուզում են այս սուրբ պայքարը, էլ Նիկոլ ինչի վրով անցնի։ Եկեղեցու վրով անցավ, ինչքան կալանավոր ունենք։ Ես մեր բոլոր կալանավորներին ողջունում եմ։ Համբերեք, ընկերներ ջան, մի քիչ համբերեք, մինչև հասկանանք։ Եթե մեր ձենը տեղ կհասնի, եթե թասիբ, նամուս, մենք Հայաստանի Հանրապետությունում ենք, ուրեմն այսօր Արսենի հետ կապված դատական վճիռ կփոխվի։ Իրականում այդ մարդու եթե լռեցում չի խոսք, եթե այդ մարդու առողջական վիճակը տեղին չի, ասենք բոլոր կետերով բռնում է, որ այդ մարդը չի կարա կալանք կրի։ Էլ ինչ հիմքով են նստացնում։ Ու մի բան էլ ասեմ, եթե Աստված չանի, մի բան եղավ Արսենին, դրա պատասխանը ով է տալի, Մասիս Մելքոնյանը, ով է տալու, դատախազն է տալու գլխավոր։ Մի հատ հասկանանք ով է տալու։ Մենք դրա համար էլ ենք եկել, դրանք ումից ենք պահանջելու, թե Աստված չանի, Արսենի հետ ինչ որ որևէ մի բան լինի, թող իմ լեզուն պահպանվի։ Իմ ասածը սա է, ժողովուրդ ջան, ծնողները չեն ուզում ոչ պաշտոն, իրական ծնողները, քծնվողները չէ։ Շատ մարդիկ կան, որ տակից քծնվում են, էլի հոգով սիրում են, իրանց երեխեքին ուրացել են ու ասել են, կպել են այս պիղծ իշխանության։ Իշխանություն, դուք պիղծ եք։ Այնքանով եք պիղծ, որ դուք երկու օրում չեք կարա որոշեք, ասենք ինչ եղավ պատերազմը, խի եղավ պատերազմը։ Պարզ տենում ենք։ Մի լուբոյ հային հարցրեք։ Իրանք լավ են ապրում, ինչ խաղաղություն։ Ո՞րն է խաղաղությունը։ Շնորհակալ ենք, պարոն Գալստյան։ Սերգո Գալստյան, ես ներկայացա նահատակված Լևոն Գալստյանի հորեղբայրն եմ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։